հերստատեսության եթերում լուրել լատվականը սկսում է իր աշխատանքը, բարև ձեզ։ Օբսմենտի առաջին տեղակալ հրաժարական է տվել։ Այսօր Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանի հրամանով սեփական դիմումի համաձայն աշխատանքից ազատվել է օմբուսմենտի առաջին տեղակալ աշխատակազմի ղեկավար Աշոտ Վահանյանը։ Պաշտպանի աշխատակազմի հաղորդագրության համաձայն Կարեն Անդրեասյանը խորապ սուսանք է հայտնել Աշոտ Վահանյանի հեռանալու կապակցությամբ և բարձր է գնահատել գործակցության ողջ ընթացքում նրա աշխատանքն ու ներդրումը մարդու իրավունքների պաշտպանության առաքելությունն իրականացնելիս։ Ըստ նույն հաղորդագրության Վահանյանն իր աշխատանքային գործունեությունը պատճաստվում է շարունակել մասնավոր ընկերություններում։ Հայաստանի Հանրապետությունն այն եզակի երկրներից է, որտեղ շախմատ առարկան դասավանդվում է դպրոցներում։ Շախմատի հետ կապված լավագույն ավանդույթները, ինչը պահպանվում է մեր Հանրապետությունում մինչ այսօր և դրա վառ օրինակ Հայաստանի շախմատի հավաքականի օլիմպիական եռակի չեմպիոն դառնալն էր, մեր փոքրիկների մոտ առարկային նկատմամբ հետաքրքրություն է առաջացնում։ Ինչ սկզբունքներով է դասավանդվում շախմատ առարկան մեր քաղաքի դպրոցներում և ովքեր են դասավանդողները, փորձեցինք պարզել անձամբ։ Շախմատի ծրագիրը նախատեսում է 2-րդ, 3-րդ, 4-րդ դասարանում անցկացնել շախմատի դասերը։ Այսօր արդեն 2-րդ տարի ես ունեմ սերտիֆիկատ 3 տարվա և շախմատի ֆիդեի վարպետն եմ։ Այն որ առարկան նոր էր մուտք գործում դպրոց, կային խնդիրներ ուսուցիչների պատճաստվածության հետ կապված չեն հերքում և տնօրենները և երեխաները։ Մենք չենք խաղացել շախմատ։ Բայց առարկան եղել է, ուսուցիչ ունեցել են։ Հա, ֆիզկուլտի ժամանակ շախմատ ենք խաղացել։ Ներառվել է ֆիզկուլտի դասընթացի մեջ։ Իսկ ով է դասավանդում, հենց ֆիզկուլտուրայի ուսուցիչը։ Հա։ Լինելով քաղաքի հիմնական դպրոցներից մեկում, մեր ունեցած կասկածները փարատվեցին։ Ժամանակի ընթացքում կարևորելով առարկայի լրջությունը, այսօր շախմատի դասավանդումը բարձր հենքի վրա է։ Շախմատ առարկան անցնում են 2-րդ և 3-րդ դասարաններում, այս տարվանից արդեն 3-րդում են անցնում, և մեր դպրոցում շախմատը դասավանդում է ֆիդեի վարպետ, իրոք մասնագետ, որը նաև սերտիֆիկատ ունի 3 տարով, և իրոք շատ կարևորում եմ, որ մասնագետը կարողանա այդ առարկան դասավանդել, որովհետև ամեն ուսուցիչ չէ, որ կարող է շախմատ դասավանդել։ Ինչպես նշեց շախմատի ուսուցիչ Արամ Իսկանդարյանը, շախմատն այն առարկան է, որը նպաստում է երեխաների տրամաբանական զարգացմանը։ Այս կարծիքին էին նաև ծնողներից շատերը։ Ես դժգոհություն ունեի մի քիչ, որ ասենք դասերը շատ է, չէի ցանկանա, որ ինչ-որ ավելոր դասեր լինի, բայց իրենք հիմա ոգևորված են։ Փոքրիկ Վահեն շախմատի կանոններին ծանոթացել է միշտ դպրոց գնալը, ասում է պապիկն է սովորեցրել։ Ինչ իմ պապիկ ասել է, որ պետք է ամեն զինվորը 2 քայլ գնա, որ կարողանա պաշտպանել նրան ետևից մյուս զինվոր։ 5 տարեկանից հաջող մա շախմատի դպրոց։ Հաջողություններ արձանագրվել է երեխայի, այսպես ասեմ, կարգ է վերցրել արդեն։ Հիմա 3-րդի համար ենք պատրաստում։ Ունենալով նման սերունդ, մենք դեռևս Հանրապետությանը տալու ենք բազում Պետրոսյաններ, Արոնյաններ, Մովսեսյաններ և աշխարհահռչակ այլ հայ ազգանուններ։ Ֆուտբոլի Հայաստանի հավաքականը բողոք է ներկայացրել FIFA-ին։ Ֆուտբոլի Բուլղարիայի հավաքականը կարող է պատժվել իր երկրպագուների վարքի համար։ Աշխարհի 2014 թվականի առաջնության անջական մրցաշարի 2-րդ տուրի Բուլղարիա-Հայաստան խաղի ժամանակ բուլղարացի ֆանատները հայ ֆուտբոլիստների հասցեին բացականչել են. «Գնչուներ, գնչուներ»։ Հայաստանի հավաքականն արդեն բողոք է ներկայացրել FIFA-ին։ Հայկական կողմը բողոքարկել է նաև հանդիպման գլխավոր մրցաֆար Շտեֆան Շտուդերի ցույց տված 2 կարմիր քարտերը Մարկոս Պիզելիի և Գևորգ Ղազարյանի նկատմամբ։ Եթե FIFA-ն բուլղարացիների վարքը ռասիզմ որակի, ապա Բուլղարիայի հավաքականը կարող է 2 խաղ առանց երկրպագուների անցկացնել։ Այլ նորություններ։ Հոլիվուդյան աստղ Անջելինա Ջոլին այցելել է Թուրքիա։ ՄԱԿ-ի փախստականների հարցերով վարչության գերագույն կոմիսարի հատուկ ներկայացուցիչ Անջելինա Ջոլին սիրիացի փախստականների հետ հանդիպելու նպատակով ժամանել է Թուրքիա։ Թուրքական հուրեթի փոխանցմամբ Անջելինա Ջոլին Թուրքիա է ժամանել ՄԱԿ-ի փախստականների հարցերով վարչության գերագույն կոմիսար Անտոնիո Գուտերեսի հետ։ Ջոլին և Գուտերեսը սիրիացի փախստականների վիճակին տեղում ծանոթանալու համար անվտանգության լայնածավալ միջոցառումների ներքո այցելել են Սիրիայի հետ սահմանակից Քիլիս նահանգում գտնվող ճամբարը։ Նշենք, որ սա Անջելինա Ջոլին 2-րդ այցն է Թուրքիայում սիրիացի գաղթականների ճամբարներ։ Թուրքիայում պղպեղ վաճառողների և քաղաքապետարանի աշխատողները պատերազմում են միմյանց դեմ։
Թուրքական հուրի հետ փոխանցումը Ադանա քաղաքի Սեյհանի շրջանում գտնվող պղպեղ վաճառողներին քաղաքապետանը զգուշացրել է, որ նրանք չափից ավելի ապրանք են բերում և պարտադրել է տաղավարները հանել։ Քաղաքապետանի աշխատակիցները զգուշացումից մեկ ամիս անց տեխնիկայով անցնում են տաղավարներն հանելու, սակայն հանդիպում են պղպեղ վաճառողների դաժան հարձակմանը։ Քաղաքապետարանի աշխատակիցներն հավաքվում են, իմի բերում իրենց ուժերը և անցնում հակահարձակման քարերով և գերաններով։ Մարտի ընթացքում օգտագործվում են ծանր հայհոյանքներ։ Դեպքի վայր ժամանած ոստիկանությունն հազիվ է կարողացել հանդարտեցնել իրավիճակը։ Շարունակում ենք թողարկումը։ Կոտայքի մարզն հնուց ի վեր հայտնի էր հանգստյան վայրերով. Մեղրաձոր, Ծաղկաձոր, Աղավնաձոր, Աղվերան, Հանքավան, որտեղ սիրով հանգստանում էին և օտար երկրացիները, և տեղաբնակները։ Ծաղկաձոր, Հանքավան, Աղվերան, Աղավնաձոր, Մեղրաձոր, նշված այս բոլոր առողջարանային և հանգստյան վայրերի համար սովորական դարձած հողերի նշանակության փոփոխությանը և տարերային կառուցապատմանը ավելացել է առավել մեծ միաղետ։ Այս վայրերում հանքահարսունաբերության լիցենզիաներ են տրվում տարբեր ընկերությունների։ Բայց չէ՞ որ մինչև վերջերս և այսօր էլ այս նույն տարածքում տնտեսության մեկ այլ ճյուղ է ինքն զարգացնում՝ զբոսաշրջություն։ Իհարկե, զբոսաշրջության զարգացման ամենակարևոր և ծանրակշիռ կռվանը, ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ մեզանում մեկն է՝ անաղարտ բնություն։ Իսկ որքանով է անաղարտ տվյալ տարածքի բնությունը, ինչպես նշվեց առողջ ճրազդան բնապահպանական խմբի անդամ Մովսես Մանուկյանի կողմից, այս առումով թերևս զարմանալ կարելի է, թե հանգստյան գոտիներում զբոսաշրջության զարգացման ավանդույթ և լուրջ հեռանկար ունեցող, ինչպես են հանքահարթունաբերության լիցենզիաներ հատկացնում։ Քանի որ ավելի հրատապ են դառնում բնապահպանական խնդիրները մեր տարածաշրջանում, այսինքն ամենօր կարող ենք նոր լուրեր իմանալ, նոր շրջանում նոր բացվող հանքերի մասին, նոր նախագծերի մասին, որոնք կապված են անտարհատումների հետ, նոր բնապահպանական խնդիրներ առաջացնող ծրագրերի մասին։ Խոսքն այս դեպքում և Ծաղկաձորում Հրազդանի երկաթանկի արդյունահանման և երկաթաձուլարանի շահագործմանն է վերաբերվում, և Հանքավանում մոլիբդենի արդյունահանմանը, ինչպես նաև ալյումինի հանքի շահագործմանը, ի հավելումն խոսվում է ոսկու մի քանի նոր հանքերի շահագործման մասին ևս։ Չէ՞ որ թունավորվում է օդային ավազանը, աղտոտվում խմելու և ոռոգման ջուրը, ամայանում է հանքերի ու պոչամբարների դրանց հարակից տարածքների լանդշաֆտները, ինչ զբոսաշրջության մասին կարող է խոսք գնալ։ Թողարկման վերջում մեկ հետաքրքիր լուր։ Բարսելոնայում կիսամերկ քայլելու համար տուգանվում են 300-ից 500 եվրո։ Վերջին շրջանում Բարսելոնայում մերկ քայլելու համար տուգանվել է շուրջ 160 մարդ։ Արգելքը կայանում է մերկ վիճակում կամ ուղակի առանց վերնասկեստի քաղաքի փողոցներում քայլելու մեջ։ 10 օրնախախտներից 9 միանգամից հակնվում են, և միայն մեկն է տուգանվում ոստիկանության պահանջից հրաժարվելու պատճառով։ Քաղաքում առանց վերնաշապի քայլողների մեծ մասը զբոսաշրջիկներն են, սակայն նրանք նախազգուշացում ստանալուց հետո անմիջապես հակնվում են։ Տուգանքների մեծ մասը ստանում են տեղի բնակիչները և օտար երկրացիները, ովքեր որոշ ժամանակ ապրում են Կատալոնիայում, քանի որ չեն ենթարկվում ոստիկանների հրահանգներին։ Օրնախախտներն ստիպված են վճարել տուգանք 300-ից 500 եվրոյի սահմաններում, մերկ կամ կիսամերկ քայլելու համար, իսկ եթե նրանց հագին լողազգեստ է կամ դրանման որևէ բան, 120-ից 300 եվրո են տուգանվում։ Այսօրվա համար նախապարճացրել էինք այսքանը, ես ձեզ դաժաշտ եմ տալիս մեկ անգամ ևս հիշեցնելով մեր կայքեջի հասցեն 3w.raznantv.am, մեր լրավակ հեռախոսահամարն է 0223 202 202։ Ցտեսություն։